Ողջույն, սիրելի հայրենակիցներ, մենք հաղորդաշարն է Հայք News լրատվականի եթերում։ Անբարոյական է զորահանդես անել, երբ այդ նույն ժամանակ հայ զինվորներն ու սպաները գերի են եւ գտնվում են Ադրբեջանի բանտում։ Ուզում եմ նորից հիշեցնել, որ բանակը կառուցվում է ոչ թե շքերթներով, փողոցով ու զենքով կամ կոչումներով, այլ ամենակարևորը բարոյական եւ հայրենասիրական ոգով։ Ես ընթերցեցի Ադրբեջանի Բաքվի բանտում պահվող գերեվարված Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի օրերս կատարած հայտարարությունից մի փոքր հատված։ Իսկ այժմ ներկայացնեմ հյուրս Մանեթ Թանդելյանն է, Ապրելու երկիր կուսակցության նախագահ։ Շնորհակալ եմ Տիկին Թանդելյան հրավերս ընդունելու համար։ Ես ուզում եմ գալ զորահանդեսից, քանի որ անցումը անենք Ռուբեն Վարդանյանի խոսքից եւ փորձենք հասկանալ երեք ինչ կատարվեց մեր երկրում, հայ ժողովրդին երեք պատերազմ բերած, պարտությունների տարած անձը զորահանդես էր իրականացնում։ Իդեպ ուզում եմ ասել, որ մենք միշտ մայիսի 28-ը նշել ենք որպես առաջին հանրապետության օր։ Այո, հետո գնաց, այո, Սարդարապատում են եղել մեր հոգևոր եւ քաղաքական իշխանության այրերը, միասին են եղել։ Հիմա ամեն ինչ տակնու վրա է եղել։ Հիմա իդեպ այս օրը, մայիսի 28-ին, ես որքան հիշում եմ, Տիկին Թանդելյան, զորահանդես չի եղել։ Անկախության օրն է եղել։ 18 անգամ մայիսի 28-ը անց է կացվել Սարդարապատում։ Այո։ Հենց առաջի իր այդ парքի վրա գտնվելու տարին։ Եվ երեք Սարդարապատը դատարկեր, մի ուղակի ծաղկեպսակ էր ուղարկել, ինքը չգնաց, բայց զորահանդես արեց։ Այլևս պայքարի մասին չէ։ Ահա։ Զորահանդեսը ցուցադրություն է եւ քարոզարշավի մաս։ Ցավոք սրտի, սա զուտ ցուցադրություն է, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ին վերարտադրվի։ Դա կապ չունի, որևէ կապ չունի իրական զորահանդեսների հետ, ինչպիսին մենք այն ընկալում ենք, որը սեպտեմբերի 21-ին էր տեղի ունենում անկախության հռչակման օրը, այսինքն դա երբեք այդ օրը չի եղել հենց այն պատճառով, որ այս օրերին ուղակի կամ մեկ որ խոսում ենք ասում լավա հունիսի 1-ին չի արել իր ծննդյան օրը։ Սա զուտ ցուցադրական քայլ էր եւ շատ այո Ռուբեն Վարդանյանը ճիշտ է նշել անբարոյական, առայն որ կան մարդիկ գերեվարված զինվորականներ եւ դու այս քայլով ինչ ես ցույց տալիս, ում հետ ես հաշտ, ինչի հետ ես հաշտ, ընդ որում իբրև թե ունենալով այսպիսի բանակ, դու բոլորին սպառնում ես, որ եթե դու չընտրվես սեպտեմբերին պատերազմը լինելու արհավիրքներով, հետեւաբար նշանակում է պարտությամբ, այդ դեպքում սա ինչ մուլյաժներ էր։ Եվ ցավով եմ սա ասում։ Այսինքն մի քանի ձայնի համար նա գնաց այս ամբողջ թատերական ներկայացմանը կարելի է բեմադրությանը գնա ամեն տեսակի թանկ գին վճարելու, նա այդպիսի մարդ է։ Նա պիտի վերարտադրվի, դա իր կյանքի մահու կռիվն է հունիսի 7-ը։ Տիկին Թանդելյան, ես այս պահին հիշեցի մի շատ կարևոր փաստ 2018 թվականն էր Նիկոլ Փաշինյանը նոր էր սկսել մարտին քայլելով գալ։ Ես տարբեր քաղաքական գործիչների հետ էի զրուցում, հեռախոսով նաև այդ օրը ձեզ զանգահարեցի եւ դուք ինձ ասացիք մի բան, ինչը մինչ հիմա ես չեմ մոռանում։ Ասացիք, գիտես Արմինե, ծանոթ եմ այն իր պլանին, այսպես կոչված ճանապարհային քարտեզ, որը եթե ինքը գա եւ իրականություն դառնա, մենք մեր պետականությունը կկորցնենք։ Այ հիմա էլ երբ ես ասում եմ, անկեղծ ասած, այս զգացմունքների, դաշտում եմ, ապրումների նույն ապրումները վերապրում եմ ես այդ հիշողությամբ եւ փաստորեն ձեր ասածը իրականություն է դառնում։ Արցախ կորցրեցինք, հիմա կանգնած ենք Հայաստանի պետականության վտանգի առաջ։ Ուզում եմ ձեզ հարցնել, ինչ էիք տեսել, որ այդպես ձեր քաղաքական, ինչպես հոտառությամբ զգացել եք, որ նա տանելու է մեր պետությունը կործանման։ Դուք գիտեք, որ նա թաքցնում էր ճանապարհային քարտեզը, ընդհանուր թիմից փորձում էր ինչ-որ գաղտնի բաներ անել, այսինքն դուք գիտեք ելքի մասին ենք խոսում, եւ ընդհանուր հայտնի չէր ինչ է պատրաստվում, բայց մի քանի զրույց ունեցել էինք։ Եվ այն մարդուն, ում ես տեսա այդ զրույցների ժամանակ, ես հասկացա, որ այդպիսի մարդը ընդունակ է ամեն ինչի, չունի կարմիր գծեր, իշխանության գալու համար չունի ոչ մի արգելակող բան բարոյականության, արժեքների մասով, բացարձակ ոչինչ։ Եվ այդ ժամանակ, երբ որ խոսում էին, որ փողոցը, եթե մարդիկ լցվեն, ինչ տեղի կունենա, իսկ միգուցե մարդ զոհվի, մարդկային կյանքերի մասին խոսենք այդ ժամանակ, ինչպես է ինքը պատկերացնում դրա հետևանքը,
ինքը երկու բան ասեց։ Առաջինը ասեց, չէ, այդպես չի լինի, եւ դա կրկնեց մի քանի անգամ։ Եվ տարօրինակ էր ինձ համար լսել, ինչի է համոզված, որ դա չի լինի, եւ երկրորդ ու ամենադաժան բանը, որ ես լսեցի իր շուրթերից, դա այն է, որ յուրաքանչյուր մարդ իր պատասխանատվությամբ է գալիս, ու եթե կրակեն ու մարդ զոհվի, ինչ ասեմ, իր պատասխանատվությունն է։ Այսինքն մարդը բացարձակ պատասխանատվություն չի վերցնում այն բանի համար, ինչ կպատահի որևէ մեկի հետ, իր արած քայլերի հետևանքով, իր հնչեցրած խոսքերի հետևանքով փողոց դուրս եկած մարդուն, եթե կյանք զոհի, ինքը համարում է, որ դե դուք գիտեիք ուր եք գալիս, դա ձեր պատասխանատվությունն է, անպատասխանատու առաջնորդ, անպատասխանատու ղեկավար, ում համար կարմիր գծեր գոյություն չունեն սեփական քաղաքական օրակարգին ծառայեցնելու համար յուրաքանչյուրին։ Ահա թե ինչ էր սպասվում մեզ, եւ ես ում տեսա այդ օրը ու հասկացա, որ իսկ պետության կառավարումը դա առաջին հերթին պատասխանատվություն է մնացած մարդկանց համար, ժողովրդի համար, պետության համար սեփական պատասխանատվություն, որը ինքը ունի 0 պատասխանատվության զգացում ունի, ու այսօր արդեն հետ հայացքով, երբ որ ես լսում եմ նրա 5000 զոհ ենք տվել, մի քանի զոհ ավել պակաս կլիներ, նույն արդյունքը կլիներ։ Հիշում եք ազգային ժողովի ամբիոնից։ Եվ ես տեսնում եմ այդ նույն մարդուն, ով ինձ ասում էր, թե ամեն մեկը իր գլխի ճարը պիտի տեսնի իր պատասխանատուն, այսինքն իր համար անեական է ինչ գնով, ինչ ենք վճարում այս կամ այն հարցը լուծելու համար։ Այսինքն արկածախնդիր մարդ։ Արկածախնդիրը դա մեղմ է ասված։ Ես իրեն հաճախ եմ բնորոշում որպես արկածախնդիր, բայց դա մեղմ է ասված։ Դա սեփական կաշին փրկելու համար ամեն ինչի ունակ մարդ է, ում հետ մենք այսօր գործ ունենք։ Նման մարդիկ վտանգավոր են պետության համար։ Զոհվել, ինչի՞ չէ, սա ղեկավարի, սա առաջնորդի խոսք է։ Գետինը մտնելու փոխարեն ամոթից, թե ինչ է կատարվել իր կառավարման տարիներին, նա դեռ նման տեքստեր է հնչեցնում սեփական կաշին փրկելու համար, եւ այն մայրերը, ովքեր լսում են նրա մի քանի զոհ ավել պակաս, բայց նույն արդյունքն են ունենալու, սա իմ ճանաչած, հենց այդ օրը իմ հայտնաբերած Նիկոլ Փաշինյանն է, եւ նա ոչ մի բանի արժեվ չի կանգնելու, եթե հանկարծ հունիսի 7-ին ընտրվեց, նա պատրաստ է տալու ամեն բան, միայն թե պահպանի իր իշխանությունը, իր կաշին։ Դրա համար եմ ասում, սա իր համար կյանքի եւ մահու կռիվ է, նա փուրն է տալու բոլորին, նա պատրաստ է դավաճանել եւ հանձնել բոլորին ու ամեն ինչ իր համար, միայն թե ինքը ողջ մնա իշխանության, մնա իր այս շատ մանր ճղճի, այս իշխանական, տեսնում եք ինչ բաների մեջ են ապրում իրենք, դրանք ունենալու համար, ընդամենը այդքան բանի համար նա պատրաստ է զոհել ամեն բան։ Դուք հիմա այդ մարդու կերպարը ներկայացրեցիք եւ ես անկեղծ ասած հիշեցի մարտի 1-ը անձամբ ներկայ եմ եղել այն պահին, երբ նա բարձրախոսը ձեռքին այսպես լարված ճղճղան ձայնով գոռում էր եւ հրահանգում էր մարդկանց քաղաքապետարանի այդ տարածքի այդ ձողերը վերցնել, իսկ դրանք սուր ծայրեր ունեցող այդպիսի հատվածներից ասում էր վերցրեք եւ հարձակվեք։ Մարդիկ կարելի ասել ինչ որտեղ նաեւ եկել էին պատրաստված եւ իր հրահանգով էր քանդեք, ավերեք, փողոցում մեքենաներ շրջեք, այդ հրահանգ տվողը Նիկոլ Փաշինյանն է։ Հիմա ինքը այդ բոլորը չի ասում, ուրիշ բոլորի վրա է գցում, ինչպես Արցախը տալու հանգամանքում, բոլորն են մեղավոր բացի իրենից։ Հիմա ես ուզում եմ այս կերպարի հետ կապված, կարծես թե այս կերպարը ամբողջանում է, երբ որ մենք հերթական անգամ լսեցինք Դավիթ Իշխանյանի, Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ, որն այս պահին գտնվում է Բաքվի բանտում, ձայնագրություն էր տարածել Տիկին Թանդիլյան, եւ ես ուզում եմ այդ հատվածը պարոն Իշխանյանի խոսքի ընթերցել, ասում եմ ադրբեջանցի պաշտոնյաները իրենց հուշել են, որ դեռ 2024-ին հուշում էին, որ Բաքվի բանտում կմնաք այնքան, որքան կցանկանա Հայաստանի իշխանությունը։ Փաստորեն սա ինչ է նշանակում։ Սա այն է, ինչի մասին միշտ ասում ենք, չէ՞, որ սեփական կաշին փրկելու համար Փաշինյանը հավանաբար համաձայնության է եկել Ալիևի հետ մեր ռազմաքաղաքական ղեկավարներին Բաքվի բանտում պահելու համար։ Հիմա այս ասվածը չի գալիս հստակ ասելու, թե մենք ինչի հետ գործում ենք։ Դա գալիս է հիմնավոր հաստատելու եւ ապացուցելու այն, ինչը մենք տեսնում ենք, երբ որ ես բարբերաբար ասում եմ, որ այսօրվա իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը շահառուն է այդ մարդկանց այնտեղ պահելու, հետեւաբար նա պատրաստ է ամեն ինչ անել, որ նրանք չվերադառնան, սա գալիս է փաստելու հենց այդ իմ համոզմունքը։ Եվ ինչու եմ ես դրանում համոզված, որովհետեւ երբ որ դու այդ հարցը ոչ միայն իսպառ
հանել ես քո կառավարության օրակարգից, իսկ դա ինձ ասում են եւ միջազգային կառույցները, եւ մարդիկ, ովքեր շփումներ ունեն իրենց հետ, ես չէ՞ դեսպանատների, Իտալիայի միջազգային կառույցների հետ շփումներ ժամանակ այդ հարցը բարձրացնում եմ եւ ի պատասխան եմ լսում։ Դա հնարավոր մենք կարող ենք ունենք այս լծակը շվեյցարական միջազգային կառույցներ, ունենք այս լծակները, բայց մենք դա չենք կարող անել, քանի դեռ ձեր իշխանությունը այդ օրակարգը չունի։ Նրանք մեզ հակառակն են ասում, դուք խաթարում եք մեր արտաքին քաղաքական օրակարգը, խաղաղությունը Ադրբեջանի հետ։ Սա փաստ է, որը ես գիտեմ։ Հիմա երբ որ Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի ժամանակ նույն Ռուբեն Վարդանյանի վրա հոդվածներ էր գեներացնում, ասելով մենք դեռ պիտի իմանանք ով է քեզ այնտեղ ուղարկել ու դա արեց զուտ այն պատճառով նորից ընտրական փուլում, որպեսզի կարողանա սևացնել եւ արատավորել նրա բարի համբավը եւ փորձ անել ընտրության նորից ձայներ քաղել, հաշվի չառնելով ինչ է կատարվում մարդու հետ այնտեղ, հետեւաբար պարզ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանը շահառուն է այնտեղ պահելու ռազմաքաղաքական ղեկավարության, երբ որ ինձ հարցնում են կգան այդ մարդիկ հետ, ասում եմ նախ մինչև հունիսի 7-ը դա բացառվում է, որովհետև նա եթե մի քանի հոգի էլ գան, զուտ պիտի լինի պայմանավորվածության շրջանակներում Նիկոլ Փաշինյանի վարկանիշը ինչ որ կերպ պահելու, որպեսզի վերընտրվի։ Եվ երկրորդ ռազմաքաղաքական ղեկավարությունը ոչ հետ չի գալու, քանի դեռ իշխանությանը Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն առանց իր փոփոխության բացառվում է, որ այս մարդիկ հետ կան, որովհետև նա այնտեղ պահվող մարդկանց տեքստերը դուք լսեք, նրանց ազգային հայրենասիրական եւ այդ առանց պաթոսի հայրենասիրության հայասիրությունը լսեք, այդ խոսքերից ճառագում է։ Այս մարդուն վտանգավոր են հայասեր հայկականությունը սիրող մարդիկ։ Այդ է ուզում հարցնել, ինչով է ինքը վախեցած այդ մարդկանցից, լավ, հայրենասեր մարդիկ են, լավ, բայց բան կա, շատ կարևոր բաներ կան, որ ինքը վախենում է նրանց Հայաստան վերադառնալուց։ Այո, որովհետև ինչը կարա դա լինի ամեն դեպքում։ Փաստերը բացահայտելու իրենց խոսքով ազդեցություն դա մեկ եւ այո փաստեր, որոնք նրանք չեն կարող անդրադառնալ այնտեղ գտնվելուց, բայց այն որ նրանք նաեւ հեղինակավոր մարդիկ են, ովքեր ազդեցություն ունեն մարդկանց վրա, մարդիկ հիմա ճանաչում տեսնում են, լսում են, համեմատում են, չէ՞ որ աչքերը բացվում են մարդկանց, դա դանդաղ է տեղի ունենում ցավոք սրտի, բայց նրանց վերադարձով շատ բան է բացահայտվելու բնականաբար, թե ինչ է արել Նիկոլ Փաշինյանը 23 թվականի սեպտեմբերին, ինչպես է հրաժարվել այդ մարդկանցից, ասելով, որ Ադրբեջանը չի թիրախավորում խաղաղ ժողովրդին, նրանք կարող էին այնտեղ մնալ։ Այդ դա այն դեպքում, երբ որ միջազգային կառույցներն էին հայտարարում, որ տեղի է ունենում էթնիկ զտում, դա ցեղասպանություն է, հավասարազոր է ցեղասպանության։ Այնինչ Նիկոլ Փաշինյանը իր տեքստում ասում էր, մարդիկ կարող են այնտեղ մնալ, իրենց կյանքին վտանգ չի սպառնում։ Սա սարսափելի մի բան է, լսել, համադրել, բայց այդ մարդիկ գալու են պատմեն, չէ՞, որ այդ մարդիկ այնտեղ ցեղասպանությունից են զուտ մազապուրձ եղել, բռնելով գաղթի ճանապարհը։ Ոչ թե փախած են, ինչպես ինքն է ասում, արցախցիներին։ Բառը չեմ էլ ուզում օգտագործել, անամոթի պես դու ինչ ես սպասում, մայր ու մանուկ պետք է զենքները ձեռքին պայքարեին, ինչ անեին։ 10,000 մարդ կամ 5,000 մարդ կոտորվեին ադրբեջանական ահռելի բան, ընդ որում դիմադրել են այնքան, ինչքան կարողացել են։ Այդ օրերին տղաներ են զոհվել սահմանին։ Մարտունու քաղաքապետ է զոհվել, ասնավորը։ Իսկ հիմա տեսեք հասարակության մեջ ոնց է ներարկում ինքը, այն միտքը չեն կռվել, իրենց հայրենիքը չեն պաշտպանել, ինչի չեք մեռել։ Այսինքն ոնց, որովհետև այդ համեմատության մեջ ինքը միայն կարող է ճղճիմ գոյությունը արդարացնել եւ իր իշխանության մնալու հանգամանքը փորձել փաթեթավորել։ Ահա դա է պատճառը, որովհետև կրկնում եմ, նա պատրաստ է ամեն ինչի հանուն իշխանության։ Ինտանդելյան իմ ձեռքի տակ է նաև Ռուբեն Վարդանյանի, իդեպ դուք ասացիք, թե ինչպիսի ձայնագրություններ կամ հայտարարություններ են անում հայրենասիրական, ինչ հզոր մեսիջներ են ուղարկում վտանգելով իրենց կյանքը, հայրենասեր, այո, եւ ապացուցում են, որ իրենք իսկապես են արժանի հայրենասեր մարդիկ են, որոնք պետք է ժամ առաջ վերադառնան հայրենիք եւ ես ամեն անգամ մեծ հուզմունքով եմ լսում, կարդում Ռուբեն Վարդանյանի խոսքերը, բանտում գտնված մարդը, որի կյանքը վտանգի մեջ է, նա մեծ հույսեր են շնչում հենց մեզ ազատության մեջ գտնվողներից, սա ուղղակի չգիտեմ, շատ մեծ հզոր ուժի տեր մարդու մասին է խոսում եւ նա իրենք բոլորը Դավիթ Իշխանյանը իր խոսքով, Դավիթ Բաբայանը, որը բարձրաձայնում էր, որ պետք է արդարությունը հասկանանք ինչ է կատարվում, կարող է վաղը ես չլինեմ, Դավիթ Բաբայանն էր վերջերս ձայնայինով այդ մասին ասում, բայց մենք պետք է հասկանանք ինչ է կատարվում մեր երկրի ապագայի մասին են այս մարդիկ մտածում, լինելով Բաքվի թշնամու բանտում։ Ինչու նրանք դա տեսնում են։ Դատավարության ժամանակ այդ process-ը հո իրենց դատի մասին չէ։ Հո այդ մարդիկ չեն դատվում։ Դատվում է Հայաստանի Հանրապետությունը։
Երբ որ Ադրբեջանը հաջողել է ցույց տալ, որ հակառակ կողմը ոչ թե Արցախի ինքնորոշման իրավունքի համար պայքարող մարդիկ են այդ ու նաև այնտեղ գտնվողները, այլ Հայաստանի Հանրապետությունը, դա նշանակում է մենք ագրեսոր երկիր ենք։ Մենք հավակնություն ենք արել Ադրբեջանի ինքնիշխան տարածքին, իսկ ագրեսոր երկրները պատժում են այնպես ինչպես Գերմանիան երկրորդ համաշխարհայինից հետո, երբ բանակ է արգելվել նրանց ունենալ։ Եվ սա դրա շարունակությունն է լինելու։ Նա դա է ցույց տալու, որ ձեր սահմանադրությամբ պիտի սահմանափակեք ձեր զինվորների քանակը, պիտի հաշվետվություն տաք, որովհետև դուք ագրեսոր երկիր եք։ Ադրբեջանը դա է ցույց տալիս այս դատավարությամբ։ Եվ դա անելու է Փաշինյանի ձեռքով, եթե Փաշինյանը լռության ներքո, եթե լռում ես, եթե չես ասում, այդում ես դատում։ Մինսկի խումբը, երբ որ ստեղծվել էր, այդտեղ կար Ֆրանսիան, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչ այդ գերտերությունները նույնպես մասնակցում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականության խաթարմանը, իհարկե ոչ, որտեղ Արցախի ինքնորոշումը տեղի էր ունենում միջազգային իրավունքի հիման վրա, բայց այն, ինչ անում է Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության ազգային շահը վտանգում է եւ վաղը Ադրբեջանը այդ դատավարության եւ այդ նյութերի միջոցով ցույց է տալու, որ Հայաստանը ագրեսոր երկիր է իր հետևանքներով։ Դատելով բազմաթիվ մարդկանց, ովքեր Արցախում մասնակցել են Արցախի պաշտպանության համար, սեպարատիստ ներկայացնելով, հակառակ կողմ ցույց տալով Հայաստանի Հանրապետության, այլ ոչ թե Արցախի ինքնորոշման իրավունքի համար պայքարողներին, ահա այս միջոցով են գալիս դրան։ Եվ Ռուբեն Վարդանյանը ասել է, չեմ վիճարկել, ձեր դատանցը դատ չի, սա ֆարս է, այս ակտը ես չեմ վիճարկելու, որտեղ թեպետ մյուսները վիճարկել են եւ այլ հունիսի 2-ին, այո, հասկանալի է փորձելով պահել ուշադրությունը, չէ՞ որ այնտեղ մոռացության են մատնված այդ մարդիկ։ Փաստորեն նրանք կարմիր խաչը չկա գրավելու համար է։ Բնական է նրանք շատ լավ հասկանում են, որ սա ֆարս էր եւ այնտեղ չէր կարող լինել արդար դատավարություն, միջազգային ոչ մի կառույցի մասնակցությամբ, ոչ մի այսպես լրատվական միջոցի ներկայությամբ, որը կարող էր ինչ որ բան լուսաբանել։ Սա ուղղակի մեր ազգային հայտարարությունն էր այս դատը։ Դավիթ Իշխանյանի խոսքը ասում է, սա հաշվի հարդարի դատավարություն է, որով մոլորեցնում են եւ Ադրբեջանի հասարակությանը եւ միջազգային հանրությանը, ասում է, անգամ ադրբեջանցի պաշտպաններից մեկը չի դիմացել դատի ժամանակ, ասել է, մենք սերունդների առաջ կամաչենք, որ նման դատավարություն են ունեցել, այսինքն պատկերացնում եք ադրբեջանցի դատապաշտպանը անկարող է եղել չասել իրականությունը։ Եվ ամեն դեպքում ես ուզում եմ նաեւ Ռուբեն Վարդանյանի հետեւյալ մտքին անդրադառնալ, որտեղ նա հարց է տալիս, այս ամեն ինչից տեղյակ չի վարչապետը։ Հարց է տալիս, բացատրեք վերջին 6 տարիների ընթացքում ինչ եք արել, հա, գերիների ազատ արձակման հետ կապված, կամ ազնվորեն խոստովանեք, որ այդպիսի պատասխանատու գոյություն չունի, նկատի ունի ՄԻՊ-ին, չէ, նա դիմել էր մարդու իրավունքների պաշտպանին։ Այո, եթե չկա այդ պատասխանատուն եւ գերիների իրենց պետությունից օգնություն ակնկալելը անիմաստ է։ Բաց ասում է, պարզ ասեք, պարոն Փաշինյան, դուք զբաղվելու եք գերիների հարցերով, թե մեր այս պայքարը անիմաստ է։ Հիմա մենք ինչ ենք տեսնում, ինչ է արել Տիկին Թանդելյան, հա, մի քանի այսպես դրվագով հասկանանք, հա, այս տարիների ընթացքում Փաշինյանը բացի այն, ինչ որ ձեր խոսքով նաև ասեցիք, բացի այն, որ վարկաբեկում է անգամ բանտում նստած մեր հերոսներին, վարկաբեկում է արցախցիներին, ինչ քայլ է արել գերիների ազատ արձակման հարցում, ընդ որում երբ որ մայրերը, ծնողները ասում են, մի խոսեք, որովհետև կխանգարեք նրանց կամ վերադարձին կամ խաղաղության, այսինքն սա ինչ մարտավարություն է։ Դա դուք եթե նկատեք 20 թվականից ի վեր գերիների վերադարձը կամ տեղի էր ունենում այլ պետությունների կամ կառույցների միջամտությամբ եւ միջնորդությամբ, կամ տեղի չէր ունենում, եւ սա այն ինչ մենք տեսնում ենք, այսինքն Հայաստանի Հանրապետությունը այստեղ կրավորական դիրքում է։ Նա կողմը չէ շահառու կողմը, ում խոսքով միջնորդությամբ աշխատանքով վերադարձվում են հայ գերիները։ Նա ուղղակի դիտորդ է։ Կամ կվերադարձվեն, որովհետև Ամերիկան է ասել, որովհետև Ռուսաստանն է ասել, որովհետև միջազգային ինչ որ կառույց է միջամտել։ Տեսեք Թրամփի հայտարարությունից հետո որտեղ են վերադարձված հայ գերիները։ Թեպետ կարելի էր, չէ, օգտվել հենց այդ հայտարարությունից քրիստոնյաներին մարդուն, ով որ դրանով զբաղվում է, ամբողջ օր եւ ամեն րոպե դու պիտի զբաղված լիներ դրանով, չկա ոչ մի վերադարձ, եւ ավելին, շփոթված դեմքը, ես տպավորություն եմ ստանում այդ հանդիպումից, որ ինքը անակնկալի եկավ եւ այս ով է տեղյակ պահել, որ նման խնդիր առհասարակ գոյություն ունի։ Ավելորդ է ասել, որ այդ ծրագրված որևէ փաստաթղթում չկա անգամ ակնարկ,
Անիշ խոսում ենք խաղաղության մասին, դուք տեսել եք խաղաղություն երկու երկրների միջև, որտեղ մի երկիրը մյուսի ворթիներին գերի է պահում։ Նման խաղաղություն ոնց է հնարավոր, եւ որպեսզի լինի, իսկ Ռուբեն հենց խոսում է խաղաղության մասին, որպեսզի դա տեղի ունենա, ժողովուրդները պիտի համերաշխ լինեն։ Մեր ժողովրդի զավակները գերության մեջ, հայ ժողովուրդը ինչպես պիտի համերաշխություն եւ խաղաղություն զգա, որ կարողանա դա իրականություն դարձնել։ Այստեղ հարցեր կան։ Հետևաբար ինձ համար ուղղակի ակնհայտ է, ոչ չկա այդպիսի մի կառույց, պաշտոնյա, ինչ է հարցում, որ ասել մեկ պաշտոնյա, մեկ կառույց ասեք Հայաստանի Հանրապետության, ում լիազորությունն է այդ հարցով զբաղվել, անուն տվեք, պաշտոնյա անուն։ Մարդու իրավունքների պաշտպանը գոնե պիտի լիներ, նա էլ հրաժարվեց։ Ես իրավասություն չունեմ։ Լիազորություն, բայց հայ մարդը է վտանգված, նրա կյանքը այլ պետության կառույցում պահման վայրում ինչ լիազորություն է Բաքոնը։ Իդեպ Փաշինյանի քաղաքականությունը տանում է նրան, որ Հայաստանը եւ իր գծած այդ փոքրացող օրեցօր քարտեզի շրջանակից դուրս ինքը նաեւ չի էլ պաշտպանելու աշխարհասփյուր հայությանը, եթե որևէ տեղ ինչ որ դեպք լինի, այո։ Ես միայն այս Հայաստանի պատմության մարդու նույն ձևով Արցախցիների համար կապ ունեմ, գործ չունեմ, դες ինչ պատահի, այսինքն տեսեք ինքը նեղացնում է անդադ լավ մեր բանն է, այսպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի պաշտպանն է։ Սոնա Մնացականյանի ճակատագիրը քեզ որքան է հոզել։ Ինչ ես արել դու այդ գործով ընդհանրապես Վալոդիա Գրիգորյանի սպանությունը, որ հրահանգել ես հաջորդ օրն 2 ժամ անց, որ ահա այդ վենդետա հաշվեհարդարի հոդվածով այնինչ քո թիմակիցը հրապարակային սպառնալիք են ԿՊ-ականս հրապարակային սպառնալիք է հնչեցրել Վալոդիա Գրիգորյանին եւ 1-2 ամիսներ անց նա սպանվում է։ Դուք ողջամիտ տրամաբանող մարդ այդ մարդուն հարցեր չունեք, Բերման չպիտի ընդհանրեք ասեք, այն ինչ սպառնալիք էր, որը հետո տեղի ունեցավ։ Այդպես են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քո պաշտպանության ներքո։ Իհարկե ոչ եւ ոչ մեկս եւ կրկնեմ նաեւ այն միտքը որ ասում էի յուրաքանչյուրն վտանգված է դատավարության շրջանակներում այն հոդվածները որոնցով դատվում են այդ մարդիկ եւ արդեն իսկ վճիռներ են կայացվել դուք եթե մի անգամ այցելել եք Արցախ դες նույնպես վերագրելի են այդ հոդվածները ես բոլորս ով այցելել է Արցախ նրանց բոլորին որովհետեւ դուք առանց Ադրբեջանի թույլատվությամբ հատել եք անօրինական այդ սահմանետվաբար այդ հոդվածները բոլորիս համար են Սա հայաբոչնչացման ծրագիր է կարող է այդ նույն հոդվածով տանել ու պահել Բաքվի բանտում իսկ ինչի անում Նիկոլ Փաշինյանը ոչինչ նույն սցենարը իրականացնողն է պարզապես ոչինչ չանելով եւ լռելով հիմա տեսեք այստեղ նաեւ ես ուղղակի այս պահին հիշեցի Արարատ Միրզոյանը հիշում եք գերիների հետ կապված հարց էին ուղղել լրագրողներից ծնգլահան եղած արտաքին գործերի ոնց ասենք կամ Ալեն Սիմոնյանը որ պատահաբար ձայնագրվել էր եւ 1 տարի առաջ կամ մի քիչ ավել հրապարակվեց այդ իր խոսքը թե ես իրանց արդեն համարում եմ չկան Դե հիմա այս մարդկանցից ինչ ենք ուզում այսինքն մենք ունենք մեկ խնդիր Տիկին Խանդելյան եւ չեն թաքցնում եւ մենք ինչ ենք թաքցնում դա չիմանանք այսինքն մեր զոհվածների անհետ կորածների գերիների հիմնականում ծնողները պետք է հստակ իմանան այս հարցերում Նիկոլ Փաշինյանը բացարձակապես Փաշինյանից իրենք ակնկալիք չպետք է ունենան։ Գերիների մամաները որ գնում նստում են իրենց հետ զրուցելու, ինչ ակնկալիքով են գնում։ Վերադարձը կարող է պայմանավորված լինել բացառապես Նիկոլ Փաշինյանի վերարտադրվելու հանգամանքին միտված ինչ որ քայլերով, երբ որ Ալիևը նկատի, որ այս մարդը չի վերընտրվում հանկարծ եւ իրանք անդադ չափում են, չէ՞, գրադուսը, այստեղ ինչ է կատարվում։ Եվ միջազգային կառույցների միջամտությամբ։ Այդ երկու կառույցներն են, որ այսինքն Ալիևի բարեկամքը եւ միջազգային կառույցը, որ եթե որևէ մեկը վերադառնա, ապա դա դրա հետևանք է։ Այո, Նիկոլ Փաշինյանի աշխատանքը։ Գերիների հետ կապված ուզում եմ նաեւ հիշել Սամվել Կարապետյանի խոսքը, գերիների վերադարձի հարցը մեր ուժեղ Հայաստանը կարող է լուծել առավելագույն արագությամբ։ Այնտեղ իմ ընկերներն են Այս եւ նման հայտարարությունները մի բանի մասին են փաստում եւ եթե ամփոփենք այս մեր զրույցի հատվածը քանի Նիկոլ Փաշինյանը կա սիրելի հայրենակիցներ գերիների անհետ կորածների մեր հարազատներ ցավալի բան պիտի ասենք բայց հարցը չի լուծվելու նա կգնա որից հետո Սամվել Կարապետյանը ազգային մյուս ուժերը անդիմադիր հատվածը այո կարող են չի կարող դա հանդուրժել եւ եթե դու գալիս ես եւ պատկերացնում ես որ դու կարող ես գերի ունենալով այնտեղ կամ անհայտ կրածներու ճակատագիրը անհայտ պահելով խաղաղություն բերել դու չես հասկանում ինչի մասին ես խոսում Գերիների հարցով չի զբաղվում ներսում հայերի նկատմամբ օրինակներ բերեցիք Սոնա Մնացականյան Հարկարժան Վալոդիայի հետ կապված դեպքերը եւ դրան գումարած հետեւյալ ծրագիրը սցենար որը արդեն հստակ տեսնում ենք Ալիևը
չի դադարում ասել, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան իրենց բնակության վայրեր, անունը դրել է Արևմտյան Ադրբեջան, որը ուղղակիորեն մեր տարածքներն են, ամբողջ Հայաստանի տարածքն է, եւ շատ դիվանագիտորեն, ցավոք պիտի ասենք մեր թշնամին քաղաքական հասուն գործիչ է եւ դիվանագետ է, եւ շատ հետաքրքիր տարբերակով մղելով հարցը խաղաղություն կլինի այդ դեպքում, հա, խաղաղություն կլինի սա արեք, խաղաղություն կլինի նա արեք, այս հարթության մեջ միջազգային հարթակներում հզոր ագիտացիա պրոպագանդա հիմնավորելով իր պահանջների լեգիտիմությունը։ Հիմա տեսեք, ես ուզում եմ այդ մասին խոսեք։ Տիկին Թանդելյան, ՔՊ-ն եւ նրա բոլոր սատելիտները խոսում են սուտ են ասում, այդպիսի բան չկա, նրանք Արցախը չեն կարողանում բնակեցնել, ուր մնաց ուղարկեն Հայաստան, սա ինչ կեղծիք է, սա ինչ փափուկ բարձ դնելու քաղաքականություն է, որը արվում է անգամ այն քաղաքական գործիչների, ես քանիցս ասել եմ այդ մասին, ՀԿ-ների ներկայացուցիչների ձեռքով, ովքեր գնում են Բաքվում հանդիպումներ են ունենում ու շտապում են այստեղ ասուլիս անցկացնել եւ ասուլիսի ժամանակ հիմնական ասել են, որ այդպիսի բան չկա, ժողովուրդ մի հավատացեք, ընդդիմությունը ստից բաներ է խոսում։ Հիմա եկեք մի հատ փաստերով հասկանանք, ընդդիմությունը չի խոսում, չէ՞, Ալիևն է ասում, գալիս ենք ոչ թե տանկերով, այլ մեքենաներով, ձեռքներս, գրպանները դրած հասնելու ենք Երևան։ Ես կխնդրեմ, այս վտանգը դուք բարձրաձայնեք։ Նա բառացիորեն ասում է, որ մենք այնտեղ եւ ցիտում եմ, մենք այնտեղ կվերադառնանք ոչ թե տանկերով, այլ մեքենայով։ Այո, ասել է։ Ցիտել է, ես ցիտում եմ եւ նրա այդ խոսքերին որևէ մի պաշտոնյա գոնե ոչ հավասարազոր մակարդակի չի արձագանքել։ Սա մեկ, երկրորդ, բարբերաբար եւ երրորդ անգամ արդեն հունիսին տեղի է ունենալու վերադարձ Արևմտյան Հայաստան կոնֆերանս, փառատոն կոնֆերանսը Նախիջևանում իրենց քթի տակ, որտեղ նրանք ապացուցում են հիմնավորում փառատոնի, հրավիրելու են միջազգային կառույցներ, հրավիրելու են տարբեր ագիտատորներ, փորձելու հիմնավորել, թե ինչու է դա Արևմտյան Ադրբեջան, եթե Հայաստան ասի կներեք Արևմտյան Ադրբեջան, եւ ինչու է ճիշտ նրանց գալը։ Ես վերադարձ բառը անգամ չեմ ուզում օգտագործել, որովհետեւ երբեք չեն եղել այդքան ադրբեջանցիներ Հայաստանում, եղել են ինչ-որ քանակի, համահունչ նաեւ դրա որ հայեր են ապրել Ադրբեջանում, չէ, բայց նրանք կարողացել են համոզել միջազգային հանրությանը, որ սա լեգիտիմ պահանջ է։ Լեգիտիմ պահանջը սահմանադրության փոփոխությունը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ մենք մեր սահմանադրական դատարանով ցույց ենք տվել, որ այլևս այդպիսի հարց չկա, մեր սահմանադրությունը տարածքային նկրտումներ չունի Ադրբեջանի նկատմամբ։ Մենք դա ապացուցել ենք, մեր սահմանադրական դատարանն է ասել։ Այսօր արդեն հրապարակային նախագիծ են դնում, որտեղ փոխում են հռչակագրի այդ դրույթը, որով որ ինչի դեմ Ալիևը պայքարում է։ Չկա այդպիսի բան, որ Ալիևը պահանջել է եւ Նիկոլ Փաշինյանը այսօր չի արել։ Տաուշում խնդիր ունեին, որովհետեւ մեր դիրքերը ավելի լավն էին, քան թե ադրբեջանցիներինը, սահմանազատում արեցին, ավարտեցին։ Հիմա այսպես բառեր են օգտագործում, սահմանազատում բան, զուտ նրա համար, որ հայ ժողովրդին մոլորեցնեն, թե իբր դա շարունակվելու է եւ 200 քառակուսի կիլոմետրից ավել տարածք օկուպացված է ադրբեջանցիների կողմից, այդ մասին ձենձուն չկա, իբր դրանից հետո է տեղի ունենալու, բայց այդ մարդիկ այդտեղ են։ Այդ ինչպես է անելու, որ պատերազմ չլինի, ասել ես դուրս եկեք այստեղից, ոնց։ Հա, պատերազմ կբերես այդ դեպքում։ Հետևաբար, ել չեմ ասում, որ այն կարմիր գծերը, որոնք հայտարարել են, նույն ես կհիշեմ նաեւ անվտանգության խորհրդի նախագահ Արմեն Գրիգորյանի հայտարարած կարմիր, այս ինչ բաները կարմիր գծեր են նաեւ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը Արցախում ապրելու իրենց համար կարմիր գծեր էին։ Բոլոր կարմիր գծերը ոչ միայն հատված են, չկան դրանք։ Եվ գնալով իրենց ռետորաբանությունը համահունչ է դառնում Ալիևի պահանջներին, եւ դա ցույց է տալիս, որ իրենք այս օվերտոնի պատոհանն են բացել, աստիճանաբար էփում են մեր ժողովրդին, որ այն պահանջները լինեն արդարացված, լինեն սովորական, լինեն նորմալ։ Ահա թե ինչ են նրանք անում, նրանք դա է որ չի ներվելու իրենց։ Նրանք մեր ժողովրդին ուղղակի բարոյազրկել են, ներքուստ կոտրել են եւ հարմարեցնում են Ադրբեջանի պահանջներին։ Սա են անում։ Ալեն Սիմոնյանի խոսքը հիշում եք, բա պիտի մեր ժողովուրդը ապրեն իրար հետ, ադրբեջանցիները պիտի իրար հետ գան, ապրեն երաշխավոր Ադրբեջանն է։ Այո, եւ այսինքն թշնամին քո խաղաղության երաշխավորն է։ Այդպիսի բան որտեղ եք տեսել։ Ոնց կարող է դա տեղի ունենալ, երբ որ խաղաղությունը ոչ թե նպատակ պիտի լինի, այլ հետևանք քո ուժի, քո խելացիության, քո պատրաստվածության, որովհետև կողք հարևանությամբ ապրող երկրները, որոնք գոյություն են ունենալու, մշտական նկրտում ունեն այս տարածքի վրա, պանթյուրքիզմի շրջանակներում եւ իրենց մեծ օրակարգերում են դրանք։
փաստորեն իրենք մտել են հենց այդ Բայց ծրագրի իրենք հաշտի ապրեն ու կապրեին պանթուրքիստի Հայաստանի գոյության հետ, եթե մենք լինենք մեր տեղում կանգնած ուժեղ, խելացի, ուժեղ ամուր պետությամբ, ամուր տնտեսությամբ, սա պիտի կառուցել։ Ինչ է կարել 18 թվականից քանդելուց բացի դուք եկեղեցու դեմ այս արխավը ես ամենևին խորը հավատացյալ չեմ, անկեղծ խոստովանում եմ, բայց այն ինչ անում են իրենք մեր եկեղեցու հետ, ինձ համար որպես հայ մարդ անընդունելի է, մերժելի է ամբողջությամբ, որովհետև եկեղեցին այդ կաթողիկոսը չի, ոչ էլ հոգևորականներ են, դա ինստիտուտ է 301 թվականից, այո, մեր թիկունքին կանգնած, մեր չկործանվելու, մեր չվերանալու երաշխիքն է եղել 1700 տարի դու հիմա ինչով ես զբաղված։ Փաշասադեի հրահանգը կատարելով։ Այդ ինչ ինստիտուտ ես կործանում, այդպիսի անպատվությամբ, մենք չենք կարող դա թույլ տալ, որովհետև դա նշանակում է հայ մարդու հիշողության, գոյության հիմնավորվածությունը եւ այսպես հպարտությունը չէ, արժեքը կործանել, կործանված արժեքով ժողովուրդ ընդ որում այսքան քիչ քանակով նա պիտի ունենա հիմքեր, որի վրա ամուր պիտի կանգնի, այլապես մենք փոքր պետություն ենք եւ քիչ ժողովուրդ, մենք զարմանալի հրաշքով ենք հասել այս դարաշրջան եկեղեցու հրաշքով, եկեղեցու գոյության պահպանելով հայոց լեզվի եւ եկեղեցու հավատքի եւ լեզվի, այդ չասեմ մշակույթի, այդ չասեմ նույն մեր հիշողության 15 թվականը դու հարցականի դու անուններ ես ուզում քեզ ցենց թելադրեն գրեն ովքեր գրի իմ պապիկի հոր ու մոր անունը եթե քեզ հետաքրքիր է Կարսից գաղթացի օրթի գյուղից գաղթացի անունները գրի եթե քեզ այդ ամոթ դու չունես չես անում Ժառանգները մարդիկ են ապրում, ովքեր ես հողի վրա են դեռ ու դու համարցակվում ես հարցականի տակ դնել կամ ասել տեքստեր, որոնք պիտի մեզ, ասես ասեն, իսկ կարող է մի բան այնպես չեն արել զոհերը, կարող է լավ չէին պահում։ Ամբողջությամբ թուրքական թեզ։ Անհնար է սա ընկալելը, մարսելը եւ մեր սերունդը պիտի դա անի, միջան ես դեմ եմ, ես պատրաստ չեմ, ես թույլ չեմ տալու։ Մեր սերունդը չի կարող թույլ տալ այսպիսի անարգանք, անառակություն, անբարոյականություն մեր ազգի հանդեպ։ Հիմա մենք կխոսենք քարոզարշավի հետ կապված եւ շատ կարեւոր է հասկանանք մեր ժողովրդի տրամադրությունները։ Ընկալելի է ժողովրդի համար այս ամենը թե ոչ, բայց մինչ այդ արձանագրել եմ ուզում նաև հետեւյալ փաստը։ Նա քանի դեռ հիմա իշխանության ղեկին է, քանի դեռ վարչապետի պաշտոնը կատարողն է, փաստորեն, նա հանձնման process-ի մեջ է։ Մեր ժողովուրդը պետք է իմանա, որ տարածքներ է հանձնում։ Այս պահին նա տարածքներ է հանձնում։ Տիգրանաշենը Քյարքի անունով, այլևս Google-ի քարտեզը մտեք նայեք, ամբողջությամբ ինքը համարում է ադրբեջանական տարածք, կամ եւ կուզեմ այս պահին նաեւ այդ հանձնման, այդ փաստի հետ կապված անդրադարձեք, խնդրեմ նաեւ այս արտաքին ակտիվացած միջամտություններին, Թրամփի երեկվա հայտարարությանը, որ իմ լավ ընկերն է, մենք միասին խաղաղություն ենք տարածաշրջանում հաստատելու, Հարավային Կովկասի հետ կապված իմ բոլոր այս ծրագրերը խաղաղության, մինչև կենտրոնական Ասիա դուրս գալու, հա, այդ իմ ամբողջ ծրագրերը Նիկոլ Փաշինյանը իրականացնում է։ Սա անկեղծ ասած, Տիկին Թանդելյան, ես որ կարդացի սարսափեցի, որովհետև այդտեղ ես հայկական շահը չեմ տեսնում։ Սա ստացվում է մենք ինչ ենք դառնում մի տարածք, որտեղով տարբեր երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգները, եվրոպական տարբեր երկրներ, Եմեն իր, հա, եկավ այստեղ իր քարոզը արեցին, գնացին առաջնորդները Մակրոնի գլխավորությամբ բոլորը իրենց շահերի դաշտն են էփելու այստեղ հայից եւ հայկականությունից ոչինչ չթողնելով։ Ես կխնդրեմ դուք անդրադառնաք այս ընտրական ընթացքում արտաքին այս սարսափելի միջամտություններին, ոչ ռուսական միջամտությունն է մեզ համար ընդունելի, ոչ արևմտյան, բայց մենք հիմա առավել քան Փաշինյանի ձեռքով տեսնում ենք արևմուտքի ակտիվ միջամտություն Թուրքիա-Ադրբեջանն էլ հետը։ Բոլորը խոսում են, որ Փաշինյանը պիտի մնա, որովհետև իրանց համար լավ ընկեր է։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին։ Նա ինչ է կարողացել հաջողացնել Անի Փաշինյանը, դարձրել է Հայաստանը գերտերությունների շահերի բախման թատերաբեմ։ Ահա այն ինչ պիտի տեղի չունենար որևէ պարագայում, որովհետև ամբողջ մեր պատմությունը այդ մասին է, երբ որ բյուզանդական զորքերը, պարսկական, թուրքական, ռուսական գալիս են մեր տարածք,
զուտ կռվելու այստեղ իրենց շահերի համար եւ մենք մեր պետությունը գնալով դրանից փոքրացել է թակավորությունները կործանվել են հենց նրա համար երբ որ Հայաստանը Հայաստանի տարածքի եւ պետությունը դառնում է այլոց շահերի բախման թատերաբեմ մեր հողերի հաշվին մեր ժողովրդի հաշվին մեր ինքնության հաշվին ինքնությունը դեռ մինչեւ հիմա պահպանվել են հիմա Փաշինյանի ձեռքով է ինքնությունը կորում հիմա ինչ է դա նշանակում որ Փաշինյանը պատրաստ է տալ բոլորին ամեն ինչ ում ինչ պետք է միայն թե իրեն աջակցեն վերընտրվելու հարցում իսկ Արևմտյան գործընկերներին ինչը պետք որ այստեղ ոչ ոք ձեն չանի խաղաղության իմիտացիա լինի մեր հաշվին հանկարծ ոչ Ադրբեջանի կամ Թուրքիայի շահերի այլ Հայաստանի Հանրապետության տարածքի հաշվին կապ չունի եթե մի հատ գյուղ ուզում են էտել տուր այնքան լինի այս վիճակը որ մենք կարողանանք մեր ավտոբուսները տրանսպորտները բեռնափոխադրումները այսպես տանենք բերենք դե հանձնող են գտել լավ տեխնատու են այո եւ հենց դա է հարցը որ Փաշինյանը հենց այն անձն է ով պատրաստ է հաշվի չնստել Հայաստանի շահերի հետ բոլորի շահերը կարևոր լինի իր համար որովհետեւ ինքը պիտի պահպանի իշխանությունը եւ սա դարձրել է ասենք դիմել է արդեն արևմուտքին որովհետեւ ռուսական շահը այստեղ ինքը ինչ որ մեկին պիտի սարքեր մեղավոր ամեն ինչի եթե ինքը չի էլ նախկինները չեն արդեն չի կարողանում նախկիններով էս ամբողջ պարտությունները փաթեթավորել հիմա էլ Ռուսաստանն էր Արցախի վերջես ակտը արդեն Ռուսաստանն է նա հանձնեց այո խաղապահների հետ բազմաթիվ հարցեր կան բայց այդ չի հարցը Նիկոլ Փաշինյանի խնդիրը արևմուտքի ծրագիրը սպասարկելն է այստեղ բերել է մնացած բոլորին սպասարկելու իրենց շահերը որ կարողանա վերընտրվի այսինքն Հայաստանը զուտ հակա ռուսական պլատֆորմա եւ վերջ այստեղ հայկական շահի մասին բերել է զուտ աջակցությունն է նրանք ցույց տալիս որովհետեւ Նիկոլ Փաշինյանը հարմար է ամեն ինչ ուզեն բոլորը դա այնքան խաղաղություն ձայն չգա այստեղից աղմուկ չլինի այստեղից ձեր տարածքների հաշվին Տիգրան Աշենն այն մյուսն է Ջերմուկի հատվածն է ներքին հանդն է ինչ կապ ունի մի կիլոմետր էս կողմ են կողմ քանի որ Փաշինյանը համար առրեք չունի ոչ մարդու կյանքը ոչ տարածքը մի կիլոմետր էս կողմ են կողմ մի մարդ էս կողմ են կողմ ինչ տարբերություն Փաշինյանը ոչ կարևորը պահպանել սեփական իշխանության կյանքի մահու կռվի մեջ են ու տեսեք նրա ագրեսիվության աստիճանը նա խոսում է իր կյանքի կաշվի մասին Եվ ամեն ինչին պատրաստ հայրենիքը մինչև ծախելուն պատրաստ մեզ բոլորիս հետը, այսպես փաթեթավորած թշնամուն հանձնելու պատրաստ անձը մտել է քարոզարշավի ակտիվ փուլում ենք, 8 օր մնաց ավարտին, բավական թեժ շրջան են, ընդհանրապես միշտ դուք լավ գիտեք, որպես ակտիվ քաղաքական գործիչ, որ վերջի փուլը մեկ շաբաթ մի քիչ ավել ամենաակտիվ շրջանն է Հիմա եկեք տեսնենք ինչ է կատարում։ Նախ ես կուզեմ շատ կարևոր հետևյալից, որտեղ այս ամբողջի փոփոխության իրավիճակը հասնելու, այսինքն Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ամբողջ ծանրությունը ես կարծում եմ մեր ժողովրդի ուսերին է, որքան էլ մենք միշտ ասում ենք, որ Հայաստանում երբեք իշխանափոխություն չի եղել ժողովրդի կամոք, բայց ինձ թվում է, Տիկին Թանդելյան, սա մի քիչ այլ իրավիճակ է։ Հիմա եթե ժողովուրդը գիտակցի, թե ինչ է իր հետ կատարվում եւ ազգովի գնա ընտրության եւ մերժի այս մարդուն ուզում է երկնքից Մակրոններ իջնեն, Թրամփներ իջնեն, միևնույն է հաղթանակը լինելու է ժողովրդինը։ Հիմա ես ուզում եմ հետեւյալ հարցը տալ, կարծում շփվում եք մարդկանց հետ։ Մարդիկ, հայ մարդը գիտակցում է ինչ է իր հետ կատարում, գիտակցում է, որ շատ ճակատագրական իրավիճակի մեջ ենք, Հայաստանի լինել չլինելու, հայրենիք ունենալ չունենալու խնդրի առաջ։ Այդ գիտակցումը կա թե չկա, որտեղ ես անկեղծ ասած, որոշ դեպքերում երբ որ շփվում եմ որոշ մարդկանց հետ, մեծ անհանգստություն ունեմ։ Ինձ թվում է մարդիկ չեն հասկանում դեռ թե ինչ է կատարվում։ Ձեր կարծիքը ինչ տպավորություն ունեք։ Առհասարակ հայ ժողովուրդը ինձ համար կա ու մնում է մի այսպես ողջախոհ ժողովուրդ, ով ունի ոնց ասեմ, այսպես չբացահայտված բնազդներ, երբ որ ինքը ինչ որ պահի բնազդաբար անում է ճիշտ գործողություն։ Բացի այն, որ խելացի են, կրթված ենք, ցավոք սրտի մեզ հետ այս տարիների ընթացքում այնպես են վարվել, որ դրանից հետ չի մնում, շատ բան այդպես վառ արտահայտված չէ գոնե, բայց մի կարևոր բնազդ ունի ինքը ճիշտ պահին, շատ պրագմատիկ ճիշտ որոշում կայացնելը։ Ուղղակի այստեղ պիտի խոսենք այն մարդկանց մասին, ովքեր ընտրության հետ կապված ունեն կասկածներ գնալ չգնալու կամ ընտրության որևէ բան փոխելու, այո։ Եվ պատկերացրեք, որ այս ընտրության ճակատագիրը կախված է այդ ազատ մարդկանցից, ընտրության չգնալը ընտրած մարդկանցից, որտեղ նրանք ազատ մարդիկ են, նրանք մարդիկ են, ով կարող են իրենց թույլ տալ չգնալ ընտրության։ Նշանակում է իրենք ունեն ազատություն, անկախություն։
որոշում կայացնելու։ Եվ ահա այդ անտարբեր ազատ ու անկախ մարդկանցից, ովքեր կարող է հանկարծ այդ օրը չգնան ընտրության, այ դա ընտրեն, ընտրության չգնալը, նրանցից կախված է մեր ճակատագրերը, մեր երկրի ճակատագիրը։ Ու ես անպայման ուզում եմ իրենց հետ խոսել, հենց իրենց ասել։ Ազատ մարդիկ դուք եք ընտրել չգնալը, դուք հիմա նստեք ու մտածեք ձեր չգնալու հետևանքի մասին, որովհետև երբ որ դու ունես այդպիսի անկախություն, ազատություն, ես համոզված եմ, որ դու Նիկոլի ընտրողը չես, որովհետև Նիկոլը ունի իր ընտրողները, ովքեր վարչական ռեսուրսի տակ են, այս մարդիկ մի ինչ-որ քանակ են, X քանակ են, բայց այն ընտրության չգնացողը, ով որ մտածում է, որ երկու բան կամ անտարբեր է, կամ իր ընտրության բան չի փոխվի, ահա այդ մարդիկ են վճռելու ընտրության արդյունքները։ Եվ ես ուղիղ ուզում եմ այդ մարդկանց ասել երկու բան։ Առաջինը, դուք նկատում եք, որ հունվարից եսին երվանից բոլոր քաղաքական ուժերը ակտիվ ընտրապայքարի մեջ են։ Սա բոլորն են տեսնում։ Եսին երվանից սկսել են, էլ փողոց, էլ մարդկանց հետ հանդիպում, Փաշինյանն է սկսել այդտեղ մի քարոզարշավ արեց իրենց ներքին ընտրությունների, պրեֆտը մի հատ այդպես պատտվեց իրենց ուրախ ավտոբուսով, մի հատ էլ առանձին, հիմա իրենց չխնալով ամեն գյուղ մտնում է, որ դուք նայեք ցանկի, այդպեսի գյուղ չկա, որ չվի։ Հիմա հարց, այդ մարդկանց որ մտածում է, որ ընտրության բան չի փոխվելու։ Այս մարդիկ ու աննորմալ են, պարապեն, ժամանակը այսպես գյոլա տվել ժողովրդի ասած, ինչ են գալիս են ձեր դռները ջարդում մեկ ձայնի համար։ Իրենց կոտորում են, որ դուք գնաք այդ ձեր մի ձայնը տակ իրենց։ Բազմաթիվ խոստումներ տալով։ Ինչ ամեն ինչ անում են, էլ պարում են, էլ մեկ այնտեղ ամբողջ օրը պարում այն բեմում ազգային ժողովի նախագահ կոչվածը, այնց ծափ են տալիս, ուրախանում, ամեն ինչ լավ է երկրում։ Խնդրում են ձեր այդ մեկ ձայնը։ Ինչու՞։ Եթե ձեր այդ մեկ ձայնը այդքան անկարևոր է, եթե բան չի փոխելու, ինչու իրենց չեն խնայում, կոտորում են, էլ գումարները որ ծախսում են, ռեսուրսը որ ծախսում են։ Ճիշտ եք ասում, չէ՞, որտեղ Ոնեք դապտի տեսնեք, թե իրանց ոնց չեն խնայում ձեզ համար, բա ուրեմն քո ձայնից է կախված, այդ մի ձայնից։ Ու երկրորդ փաստը արդեն Տաթև համայնքում ապրելու երկիրը ԿՊ-ին հաղթել է իր գործընկեր Շանդաշինքի հետ մեկ ձայնով։ Հիմա ուզում եք ուզեք, չեք ուզում ուզեք, դա փաստ է արձանագրված կենտրոնական ընտրական հանձնաժողովով, բացեք նայեք մեկ ձայնով։ Այդ մի մարդը որ չգնար ընտրության, ԿՊ-ն կհաղթեր։ Դուք հիշում եք Փաշինյանը։ Բայց այդ մարդը գնացել է։ Այո, ինչ էր ասում, եւ այդ մի մարդը դու ես, 40 անգամ հաշվել եմ։ Եւ այդ մի մարդը չալարեց 40 անգամ պատտվելով, գիտի, ձեզ կարևորելու, ձեզ ընտրության ուղարկելու, իր ընտրողին ուղարկելու, ընտրության ուղարկելու տեմպը գիտի։ Տեխնոլոգիաներին հրաշալի տիրապետում է։ Հետևաբար ընտրության չգնացող բազմոցի նստած հարգարժան ընտրող, մեր ամենագիտակից ընտրող, մեր հիասթափված ընտրող, ով ընդդիմադիր ձայնը, եթե դու չգնաս ընտրության, Նիկոլը վերարտադրվելու է։ Եվ հետևաբար որ հարցում եք ասում եք այդ մարդիկ շատ բան գիտեն, բայց իրենց կարևորության աստիճանը չեն պատկերացնում եւ իրենց թվում ամեն ինչ որ ասում են ապրեք, ասում են մեկը ընտրված է։ Երկու կարևոր հանգամանք ցույց տվեց։ Ի վերջո Գյումրին չէ ապացուցեց։ Գյումրին նոյեմբերանում մենք ենք հաղթել Արմենե ջան։ Էջմիածիներ կներ նույնը եթե մարդիկ եւ ընտրության արդյունքը կախված է այ հենց այդ ձայնից։ Այո, ուրեմն պետք է գնալ եւ իշխանափոխություն անել սահմանադրական կարգով։ Այո, եւ ամեն գիտեք ինչ կա տալեց 27% մասնակցություն էր Երևանի ընտրություններին, պիսի ցածր մասնակցություն չի եղել։ 27%։ Այո, Ավինյանը դարձավ մի փոքր դրավ 30 քանի տոկոսը եւ կոալիցիա կազմելով Հանրապետություն կուսակցության հետ, ով թույլ չտա իրեն ներկայանալու որպես ընդդիմադիր, դա թող մեր ժողովրդի։ Բոլորը գիտեն։ Այո, նրանց հետ միասին փոքրամասնությամբ երկուսով անգամ չբավարարվեց իրենց ձայնը եւ տարան գողացան եւս մեկ այնտեղ այլ բանից խմբակցություններից ձայներ, որպեսզի ընտրվեն։ Հիմա դուք տեսեք, փոքրամասնությունը ձեր չմասնակցության հետևանքով գոհ է Երևանից։ Ինչու կատարում։ Երևանը ժամ չկա դուրս գաս փողոց, ասեք 11-ից 17-ի խցանումն է, նույն ձև ինչպես 6-ին 6-ից։ Այլ ասում հեղեղվել է անձրևների ժամանակ։ Խոսերը չեմ ասում, անկանոն շինարարությունը փոշին, խեղտոցը, Աչափնյակի մետրոն չեմ ասում, այն Սուրբ Մարոյի որ պիտի թերև թե կանգար լիներ չեմ ասում, ուր են դրա։ Տված եւ քարված բազմաթիվ խոստումներ։ 3 տարի, մնացել է ընդամենը 2 տարի։ Ձեր ընտրության չգնալու հետևանքով դուք ունեք Տիգրան Ավինյանի նման քաղաքապետ։ Դեմի գնացեք, ունեցեք եւս մի հատ Նիկոլ Փաշինյան հաջորդ 5 տարին։ Սա դուք որոշողը դուք եք։ Ընտրության չգնացողն է որոշել Երևանում ընտրության արդյունքը եւ հիմա Աստված մի արասցե նույն վարկագիծը ցուցաբերեն։ Փաստորեն կարող ենք ասել Նիկոլ Փաշինյանը, որը տարիներ շարունակ է այդ տեխնոլոգիաների մեջ էփվում, հա, նա 18 թվականին նկորով չէր,
նա 10 եւ ավելի տարիներ, որոնք իրեն ուղղորդում են այս անելիքի մեջ։ Ես չէի ասի, որ ինքն է տաղանդավոր, էլի, իրեն տալիս են ծրագիրը, ինքն էլ կատարում է փառահեղ։ Այո, ճիշտ է, մանիպուլատոր է շատ քայլ։ Համաձայն եմ, չէ, ոնց կարելի գտել հայրենիք, ազգ ունեցող մարդը, ոնց կարող է։ Գիտեմ, որ 100%-անոց սուտ բան կարող է արտաբերել այնպես, իր համոզմունքով, որ ինքը հավատում է, հերիք չի, դիմացիներն էլ հավատացնում։ Ես չեմ թերագնահատում իր ընդունակությունները այդ հարցում եւ ավելին ասում եմ, որ տասնյակ տարիներ ինքը նաեւ էփվել է տեխնոլոգիաները մարսել է կատարելագործել է իր միջոցով օթում կախված ստահոդ լուրերը, նա կարողացել է օթում կախված լուրեր վերնագրով վստահ հոդվածներ, որ գրում էր ստեր մարդկանց մասին, բայց էփվում էր, չէ՞։ Եվ ազգային ժողովում ճղճղալով ապացուցում էր իր կեղծիքը եւ հիմա այդ նույն տեխնոլոգիաների բանով տեսեք մարդկանց ինչ է ասում նույն ձևով մեղրին ծախել եք, Արցախը ծախել եք, ասֆալտին ծեփելը, հիմա էլ ասում եք կկզացնեմ, կներեք, ներողություն եմ խնդրում ժողովրդին իր բարերից մի քանիսը սատկացնելու եմ, ինչի չեք մեռել, ինչի չեք զոհվել, բռնելու եմ, դատավորներ, ցելու եմ KGB-ի պատվալը գրել եմ, որ չմոռանա, երեք էլ Արուտի բաժին էր դարձնում Ծառուկյանին, Յանչուն Ծառուկյանին։ Նոր է ծանոթացել։ Բայց այդ Ծառուկյանից ինքը վախենում մտնվեց որոշ տեղեր սեղանների տակ։ Ինչ եմ ուզում ասել, որ սա խաբեություն է, խաբեություն, նախընտրական խաբեություն։ Նա չի անելու, որ պետք է չի, հարցը դրան չի, անելու հիմքեր ունենար, արած կլիներ էլի։ Բայց 8 տարին բավարար է էլի, որ ժողովուրդը հասկանա, թե ինչ ասելը չի արել, ժողովուրդ ջան, ինչ ասել է 21 թվականին նույնիսկ Արցախի համար էր դրական բան ասում հետ վերադարձնելու դեօկուպացիայի, այո, համարձակությունը, ես որ այնտեղ աշխատում եմ, ասում եմ գոնե հասկանում եմ ինչա գրել, որ սա այս ձևով, այս մասշտաբով, եթե չասեմ հնարավոր չի գոնե հիմա բարդ կլինի, առնվազն պիտի պատրաստվես նոր, բայց մարդը 21 թվականին գրել էր, որ 5 տարում դա անելու է։ Եվ հիմա ես ուզում եմ հասկանալ, տեսեք, փորձենք նաև Քարոզ Արշավից պահով ամփոփել մեր զրույցը, զուգահեռաբար վարկաբեկում է, հա, բացի այն, որ ճղճղալով սպառնում է, զուգահեռաբար վարկաբեկում է առաջատար ընդդիմադիր ուժերին, թիրախում Սամվել Կարապետյանն է, ուժեղ Հայաստանի թիմն է, ամեն օր խուզարկություններ, նույնիսկ այնքան շատ են այդ խուզարկությունները, մամուլն էի քիչ առաջ նայում, որ անգամ այլևս հակակոռուպցիոնը, քննչական կոմիտեն էլ չեն հայտարարություններ տարածում, որովհետև անասելի խուզարկություններ մարդկանց բերման ենթարկել, այսինքն փորձում են ամեն կերպ ինչ անել։ Տիկին Թանդիլյան, ես ուզում եմ բարձրաձայնել իմ մտավախությունը եւ լսել ձեր կարծիքը։ Եթե այսքան փաստեր են, այսպես ասած փաստեր են մոգոնվում ու հավաքվում, սա հենց այնպես չէ, չէ՞։ Հնարավոր է, որ իրենք, ասենք 1-2 օր առաջ, ես այս պահին նաև Կայա Կալասի խոսքը հիշեցի, որ ասում էր Հայաստանի իշխանությունները մեզ դիմել են, որպեսզի մենք իրենց պաշտպանենք հիբրիդային պատերազմից մոլդովական սցենարին համարժեք։ Հիմա հնարավոր է, որ իրենք փաստաթղթերը հավաքում են, այդ կեղծ, չգիտեմ, իբր թե ընտրակեղծիկ ընտրակաշարքների, հա, մոգոնված փաստերի վրա, հասնի մի պահ, որ իրենք թույլ չտան ընդդիմադիր առաջատար ուժերից որևէ մեկին, երեքից որևէ մեկին, դե ասացի, թիրախում ուժեղ Հայաստանն է, չմասնակցել ընտրությունների, դուք նման զարգացում հնարավոր համարում եք։ Նրանք հենց այդ հողն են նախապատրաստում, հենց դրանով են զբաղված եւ նրանք վստահ եմ ներդրած մարդիկ ունեն այդ մարդկանց թիմերում եւ փորձում են դրանք շինծու այդ գործեր սարքել, պատրաստել, այսինքն գին հաշիվ չեն հաշվելու իրեն։ Ինչ ունի դա։ Եվ այս հողերը իրենք դի նախապատրաստեն եւ տեսնեն ամեն օր ազգային անվտանգության ծառայությունը ինչ բանում գործ ունի, այլ հաշվում է թե վարկանիշը ընկա, վիճապ, ով որտեղ է, ով ընտրվում է, չի ընտրվում, ով ինչքան է, ամբողջ օր իրենք դրանով են զբաղված։ Հետեւաբար հենց իրենք զգան, որ իշխանությունը կորցնում են եւ ուժեղ Հայաստանը կարողանում է կազմակերպել իր աշխատանքներն այնպես որ հաջողության է հասնում մնացած ընդդիմադիրները նույնպես անցնում են, որովհետև նաև ճիշտը պիտի խոսենք, համատեղ է լինելու այդ փոփոխությունը։ Նրանք անելու են ամեն բան եւ առաջատար ուժին, այո, ամեն գնով փորձելու են հանել ընտրապայքարից։ Եվ այստեղ կասկած չունեմ, որ նրանք բանի արժեվ չեն կանգնել։ Ուղղակի ինչն է հարցը։ Մաքսիմում հետաձգել այդ օրը, որովհետեւ նրանք իհարկե նաեւ ցանկություն են ցույց տալ, որ դες ջախջախել են ընտրությունները, բայց հենց նկատեցին, որ ուժեղ Հայաստանը կամ ամբողջական ընդդիմադիրներ ովքեր անցնում են ավելի շատ ձայն ունեն, քան իրենք ոչ մի բանի առջև չեն կանգնելու։ Ասենք օրինակ, ոչ մի բանը, օրինակ, հողը պատրաստում են, կօգտագործեն, չէ։ Օրինակ կարող են նաև պրովոկացիա անել եւ ընտրությունները ընդհատել
Հա, կամ ասենք ներքին բախումներ հրահրել, ամեն ինչի ունակ է, չէ՞, մենք արդեն խոսեցինք այդ մասին, մարտի 1-ը հրահրող անձը ամեն ինչի ունակ է։ Ամեն օր ստուգում է ընտրության այդ գրադուսը, որտեղ այն ամեն օր գիտեք տեքստերի, դրանից ինչ է փոխվում, դրանք ամբողջ օրը բոլորը եւ երկիրը ապրում է իր կյանքով։ Վարչապետը այս արդեն մոտ ամիս կլինի, չկա, նախարարները չկան, երկիրն իր կյանքով ապրում է։ Հետո որ այս մարդիկ ոչ մի չեն կառավարում այս երկիրը, այս երկիրը հունով ինչ որ կա, ոնց ապրում են մարդիկ, այնպես ապրում են։ Իրենք զբաղված են ամեն րոպեի ռեժիմով դա ճշտելու, հասկանալու, անցնում են, չեն անցնում, ինչքանով են անցնում, որքան է 30%-ը, սա է։ Այնպես որ այո, մեզ մնում է արձանագրենք մեր ժողովրդին տեղեկացնենք, որ ընտրել Նիկոլ Փաշինյանի նշանակում է ընտրել Ալիևին եւ Էրդողանին, ընտրել հակահայկականը, ընտրել Հայաստան պետության ոչնչացումը եւ սա ոչ թե ուղղակի լոզունգներ են։ Ես գիտեք իր ընտրողներին շատ ոնց որ ասելու բան չունեմ, որովհետեւ մարդիկ եթե 21-ին են ընտրել իրեն այդքան բանից հետո, այսքան խոսքերից հետո իր այս տեսակի տեսնելու այսինքն էլ գաղտնիք չկա։ Եթե ժամանակին ինչ որ չգիտեին, կասկածում էին, հիմա ամեն բան այնքան པարզ է։ Եվ եթե այսքան բանից հետո նրանք դեռ իրենց մեջ որոշում ունեն ընտրելու Նիկոլ Փաշինյանին, դե երևի հանրային հեռուստատեսությունը այնքան sense գունավոր է ներկայացնում ամեն ինչ, այդ մարդիկ էլ մարզերում մանավանդ միայն դա են տեսնում։ Բայց մենք այսօր էլ դա չենք կարող փոխել, որովհետև եթե այդ են տեսել, դրան են հավատում, մոլորության մեջ են ուրեմն, եւ ես ցավում եմ դրա համար, հանրային հեռուստաընկերությունը իր պատիժը պիտի կրի այդ ամեն ինչի համար եւ այս խայտարակությանը մաս դառնալու, բայց ավելի շատ մենք պիտի այն մարդկանց ասենք, ովքեր ինչ-որ կասկածներ ունեն կամ ովքեր չեն գնում ընտրության, որովհետև հիասթափված են, որովհետև չեն հավատում։ Այս մարդիկ են, որոնք վճռելու են ընտրության արդյունքը։ Նիկոլը կմնա, թե կգնա։ Եթե այս մարդիկ գնան ընտրության, Նիկոլը գնում է։ Հիմա ձեր կարծիքով ընդդիմության ճիշտ քարոզարշավը իրավիճակ կարող է փոխել, ամեն դեպքում օրերը 2-3 օրն էլ կարող է լուրջ փոփոխություն բերել։ Պետք է իրենք նախ վստահեցնեն ընտրողին, որ նախեն ինչ ասում են անելու են եւ որ իրենք որևէ կերպ Նիկոլի հետ համագործակցության եզր չունեն, եւ երկրորդ, որ իրենց չգնալու փորձեն մարդկանց, տեսեք, ես հիմա փորձեցի իսկապես օգտագործել եթերը, ցույց տալ փաստերով, թե ինչու է դա կարևոր, որ իրենց չգնալը վճռելու է Նիկոլի մնալը։ Եթե դու չես գնում, Նիկոլ Փաշինյանը իր տոկոսը բարձրանում է իր հավատարիմների շնորհիվ։ Եվ եթե դու հաշ չես այս ամեն ինչի հետ, մի ճանապարհ կա գնալ ընտրության։ Այո, եւ դադարեք ասել մենք չենք զբաղվում քաղաքականությամբ, սա հայրենիքի կորստի հարցն է։ Ինչով ուզում եք 5 տարին մեկ անգամ պարտավորեք գնալ ընտրության, իրացրեք ձեր այդ իրավունքը, բայց ես դա ուզում լինի պարտավորվածություն, իսկ դա այլ թեմա է։ Դուք պարտավոր եք գնալ եւ ձեր երկրի ճակատագրիը վճռել 5 տարին գոնե մեկ անգամ։ Այդ բազմոցից վեր եք կերում, գնեք, դրանից կարևոր բան չունեք այդ օրը։ Առավոտյան դարեք ու գնացեք քաղաքից դուրս եք ուզում գնացեք, ինչ ուզում եք արեք։ Միայն թե այդ օրը գնացեք ընտրություն։ Գնացեք եւ մի ընտրեք Նիկոլ եւ մերժեք Նիկոլ Փաշինյանին։ Այո, համաձայն եմ, դուք ճիշտ եք ասում։ Գիտեք, այսօր ԵԱՏՄ գագաթաժողովն է, որտեղ Աստանայում քննարկվելու է Հայաստանի կարգավիճակի հարցը, այս պահին, որ մենք ձայնագրվում ենք, արդեն օրվա վերջում կգնա մեր հաղորդումը եթեր եւ կունենանք արդեն հետաքրքիր ընթացք։ Դա էլ մեկ այլ թեմա է, սրան հիմա չեմ անդրադառնում, պարզապես որպես ինֆորմացիա, մեկ այլ առիթով կանդրադառնանք։ Ես ուղղակի ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեզ, Տիկին Թանդիլյան, ձեր ողջամիտ վերլուծության համար, որովհետև սիրում են երբեմն քաղաքական գործիչները գունավոր ակնոցների հետևից տեսնել ամեն ինչ լավ է, ամեն ինչ հաղթելու ենք, հետո մեկ էլ հոպ կանգնում ենք փաստի առաջ, երբ որ տեսնում ենք վերլուծությունները նույնիսկ խանգարեցին չտեսնել իրականությունը։ Եվ ես ուրախ եմ, որ դուք հիմա իրատեսորեն ներկայացրեցիք ամեն ինչ, դրա կարիքը ունի մեր ժողովուրդը, պիտի ամեն օր ջանք եւ եռանդ չխնայենք ներկայացնելու այն իրականությունը, որը կա, եւ ինչ կկատարվի, եթե հունիսի 7-ին վերընտրվի Փաշինյանը եւ հունիսի 8-ին ինչ Հայաստան մենք կունենանք։ Ամեն ինչ շատ դժվար է, բայց հույս կա եւ հույսը ոչ թե այս բառը ասում, որը տենց հույսը վերջինն է, մեռնելիս բան չկա։ Ամեն ինչ դժվար է, բայց հնարավոր ու բացարձակ հնարավոր, եթե մարդիկ որոշեն, որ իրենք են որոշողը այս պետության ճակատագիրը ու գնան ընտրության։ Հունիսի 7-ին։ Այո, շնորհակալություն Տիկին Թանդիլյան, ինձ մնում է վերհիշեցնել, որ այսօր մենք հետաղավարում ես հյուրընկալել էի Ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանե Թանդիլյանին։ Լավ եղեք եւ մի մոռացեք գնացեք ընտրության։ Կհանդիպենք։